Ուզում ցուցադրել գիտարը, Ալեքսի գիտարը, որը երաժշտության եւ ֆորմուլա 1-ի նորից համադրություն է, դու ես նկարել։ Ես չեմ նկարել, բայց դիզայնի հեղինակը ամբողջությամբ ես եմ նկարել, իմ շատ լավ ընկերուհիներից մեկը, ու Այրտոն Սեննայի, Այրտոն Սեննայի նկարն է, նա Վասկուղում բելգիական սպա ֆրանկորշանում, այս նկարը ավելի շատ սիմվոլիկ իմաստ ունի, քանի որ 1994 թվականի Մոնակոյի գրանպրից առաջ նա արդեն մահացել էր, ես այս նկարում փորձել եմ պատկերել ինչ կլիներ, եթե նա չմահաներ, այսինքն նա կախտեր եւ այստեղ տեսնում եք բրազիլական դրոշը, այսպես պայելով իր ձեռքում ավանդաբար կընդհանուր մրցուղով, սա Լիոս շրջադարձն է, որը շրջադարձ չէ, քաղաքային փողոցներ են Մոնակոյում, որտեղ վարում են Ֆորմուլա 1-ի պիլոտները, իսկ յետևում նրա խոսքերն են, սա նրա ստորագրությունն է եւ նրա խոսքերն են, որով միշտ առաջնորդվել եմ իմ կյանքում, ինչ օրս եւ այդպես էլ շարունակելու եմ։ Օգտվում եմ նվագելու ժամանակ, մեկ-մեկ որ դիտում եմ, ավելի այսպես ոքեշնչիչ ուժ եմ ոնց որ տալիս։ Այս գիտարով այսօր Ալեքսը չի նվագի, բայց փոխարեն նրա կողքին կա գիտար, պետք է խնդրեմ ձեզ մեր հեռուստադիտողների համար մի փոքրիկ ստեղծագործություն Ալեքսը կնվագի, իսկ Անահիտը կերկի, լավ։ Ինչ ենք լսելու։ Փորձենք։ Երաժշտություն բա։ Ինձ որ արցնեք, ես այնպեսի ոչ երաժշտություն կասեմ, որ հաստատ Անահիտը չի ցանկանա այսօր երգել, թող ինքը ասի։ Առավոտյան շատ ճիշտ կլինի երգել Beyoncé. Oh. If I were a boy. Love. Just for a day, I don't light a bed in the morning. True, I'm where I wanna talk. Drink beer with the guys and chase off the girls. Cause I know that she'll be faithful. Waiting for me to come home, if I were a boy, even just for a day. Oh, oh. I'd let it in the morning, draw where I wanted to go. Շնորհակալություն, բրավո, շատ հաճելի էր, կարելի էր անվերջ լսել, բայց այնուամենայնիվ առաջարկում եմ երաժշտության թեմայից վերադառնալ։